Ժորժան, բարևձեզ։ Կարծում եմ լավ եք, մեծամասնությունը գիտեք, որ ես այս պահին գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ստեղ գիշերվա 4-ն է, չգիտեմ, մի քիչ ես էլ կարամի թեթև հոգնածություն ունենամ, բայց շատ կարևոր բաների մասին եմ ուզում խոսամ։ Ես ստեղ մի շարք հանդիպումներ ունեցա, մեր վերջի, այսինքն առաջի իմ ուղիղ եթերը դեկտեմբեր ամսվա վերջում էր արդեն, որ ես մոտավոր չգիտեմ ովքեր նայել են, գիտեն ես իմ տեսակետները, իմ բարձրացած խնդիրները։ Ես հիմա ուզում եմ ներկայացնեմ, որ այս ժամանակը հատվածում արդեն մի քանի օրա, մի շաբաթ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունեցել եմ բավականին մեծ հանդիպումներ տարբեր ոլորտի մասնագետների հետ, թե գործարարների, թե քաղաքական, թե բժիշկների եւ այլն, ու ուզում եմ բոլորիս տեղեկացնեմ, որ մեր վիճակը լավ չի, այսինքն լավ չի այն առումով, ես ընդհանուր եմ ասում, առանց ոչ մեկին տարանջատելու, քանի որ Ամերիկայի հայ համայնքը բացառապես Հայաստանի իշխանությանը, Հայաստանում գործող հիմնադրամներին, ու ստեղ ես ուզում եմ մի հատ շատ կարևոր պահ ասեմ, որ նույնիսկ Նիկոլի, սենց ասեմ, զոմբիները կան, բայց նույնիսկ զոմբիները չեն ուզում ոչ մի տիպի աջակցություն։ Այսինքն սա վկայում է նրա մասին, որ մենք ունենք լուրջ պրոբլեմներ, շատ լուրջ, տարբեր ոլորտի մասնագետներ բացառապես, եթե քայլեր են անելու, ձեռնարկելու, բացառապես կատարելու են անձամբ ինչ-որ ընկերական շրջապատով, ինչ-որ ընկերական, չգիտեմ, հիմնադրամներով, բայց իրանք անձամբ են անելու։ Այսինքն մոռացեք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից 1 դոլար գալու է ինչ-որ մի հատ հիմնադրամին։ Ես դա ամենայն ցավով եմ ասում, ու չեմ էլ սա գովալու ինչ-որ բան չի, անկախ նրանից, որ ես ունեմ, գիտեք, գլոբալ հակասություն և ընդհանրապես իմ համար ընդունելի չի Նիկոլ Փաշինյանը։ Հարց երկրորդ, ինչի մասին ուզում եմ այսօր դրա մասին շատ ուժեղ խոսալ, էլի Նիկոլ Փաշինյանի դեմ ուղված այս բոլոր տիպի գործողությունները իմ համար, իմ անձնական իմ տպավորությունը շատ թույլ են ու շատ հասարակ, անտրամաբանական, հասկանում եք, որովհետև նայեք, եթե մենք, այսինքն, քննարկելու այլևս բան չունենք, մեզ ոչ մեկ պետքան չբացատրի, որ Նիկոլ Փաշինյանը ով է, ինչեր է արել, այս երկու օրը նայում է ամբողջ մեդիադաշտը, թե Աննա Հակոբյանը իր երեխեքի հետ Մոսկվայում որ ռեստորանից բան, այսինքն դուք նաև լրատվական դաշտերով, ոնց ասեմ, ոնց որ միշտ այդ մարկանց պահում եք բան, ժողովուրդ, այլևս ոչ մեկին հետաքրքիր պետքա չլինի իրանք ուր են ու որտեն ինչ են, այլևս պետք է հետաքրքիր լինի մի քայլ, արագ իրանցից ազատվենք, որովհետև այլ տարբերակ չկա։ Եթե մենք հիմա ամբողջ հայերով տարբեր տեղերից նայելու ենք Աննա Հակոբյանը որտեղ հաց կերավ, որտեղ թռավ, որտեղ եկավ, կարանք տենց տարիներով անցկացնենք ու միևնույնն է արդյունք չի լինելու։ Վազգեն Մանուկյանին եթե ինչ-որ միտեղ ճանապարհ եք փակում, Վազգեն Մանուկյանին չեք թողում, որ Վազգեն Մանուկյանը մտնի ինչ-որ Գյումրի, չգիտեմ, եւ այլն, ուրեմն ըտենց մեծ ջանքերով, մեծ տենց սրտով, գյումրեցիներ ջան, ուրեմն գնացեք, հասեք Սյունիքի մարզ և արգելեք ադրբեջանցիների մուտքը։ Եթե դուք տենց թասիբով, չգիտեմ, տենց հայրենասեր մարդիկ եք, ստեղ հարցը Վազգեն Մանուկյանին է, չի, ու Վազգեն Մանուկյանը, ես կարամ շատ հարցերով Վազգեն Մանուկյանի հետ տարբեր հարցերով չկիսեմ, բայց դա չի նշանակում, որ Վազգեն Մանուկյանի հետ ինչ-որ մեկը, եթե ինչ-որ մի բան չի կիսում գաղափարական, ուրեմն պետք է արգելի մուտքը, չգիտեմ, Գյումրի,
Եթե Գյումրիում ըտենց դուք այդ կարգի արքելող եք, հա, ուրեմն գնացեք ադրբեջանցիներին արքելեք։ Ստեղ Վազգեն Մանուկյանի հարցը չի, դուք ոչ մեկին իրավունք չունեք, ոչ բարոյական, ոչ է քաղաքացիական ձեր ինչ-որ քայլերի մեջ է մտնում, ինչ-որ մեկին արքելեք, ինչ-որ միտեղ մտնելը։ Սա ձեր համար 2018 թիվը չի, ու ես կոչ եմ անում, որ դուք ընդհանրապես լրջանաք, որտեվ տենց փողոցային ինչ-որ հրահրումներով, չգիտեմ ինչով, լավ տեղ չեք տանելու, վաղը մյուսօր դրդելու եք, այդտեղ էլի մի բան ըլնելու է, էլի լարվածություն, հիմա մեր երկիրը լարվածության, ստեղ մի խնդիր կա, մարդը պետք է հասկացանք, ինքնասիրություն չունի, թասիբ չունի, հրաժարական չի տալի, բայց մենք պետք է բոլոր միջոցներով, բոլոր, այսինքն Նիկոլ Փաշինյանի անձը պետք է դարձնել կոլապս, ինքը ոչ մի տեղ Հայաստանից դուրս իր բոլոր դռները փակա։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ ինքը բոլոր համայնքներում պրոբլեմ ունի։ Այդ մի նայեք, որ պետական ուղեկցությամբ եւ այլն ակետից բեկետ են տանում։ Նիկոլ Փաշինյան այսօր տեղ չունի, որ ինքը գնա մի երկրում ապրի։ Հասկանում եք, դա ամենակարևոր հարցն է։ Իրան պետք այդ հնարավորությունը տրվի, ինքը մի րոպե առաջ հաստատ ուզում է գնա։ Ստեղ խնդիրը այն է, որ մենք հիմա, ես էլ եմ ասում, ես հայ միջալոց երեք Արա Աբրամյանի հետ նկար էի գցե, նույն իմ նկարի տակ ես ոչ մի բան չեմ ջնջում, հա, Ռուսաստանում ախր Արա Աբրահամյանին էլ, չգիտեմ, կոմենտա գրե, մոտ մարդ է, ուրիշ մարդ չի, հա, Ռուսաստանի հայրից է մարդիկ կան, որ Արա Աբրահամյանին ինչ-որ չեն բանանում, չգիտեմ, տենց չեն համակրում բան, ուրեմն Արա Աբրահամյանը, ժողովուրդ ջան, ես ոչ մեկի պաշտպանը չեմ, բայց զուտ կա ճիշտ բան, Արա Աբրահամյանը Ռուսաստանի հայրի միության նախագահն է, հաշվեք երևի թե 2 տասնամյակ, ու այդ մարդը մի հատ լավ ուսումնասիրեք Հայաստանի համար ինչերա արել։ Թե ներկա, թե նախկին, բոլոր իշխանության օրոք Արա Աբրամյանը միշտ եղել է կոնկրետ, սենց ժողովրդի լեզվով եմ ասում, Ռուսաստանում հարց լուծողը Հայաստանի համար, ու բոլոր նախագաներն է իր այդ հաշվի են նստել։ Իսկ եթե 3 միլիոնանոց հայ համայնք ունեցող ղեկավարին Հայաստանի բյուջեից մի դոլար չեք փոխանցել, մի դոլար, ուրեմն այդ մարդուց բան մի պահանջեք, այդ մարդը անում է, չգիտեմ, առավելագույնը, դրանից ավել չի լինում որպես անձ, հասկանում եք, հայերի միության նախագահ, դա կոպիտ եմ ասում, հասարակական կազմակերպությունն է, դա ոչ պաշտոն է, ոչ Հայաստանից նշանակ, դա իր ուժերով հիմնադրված կառույցը, բայց ամենտեղ ուզում եք ամենտեղ ամեն մարդու վրա թերություն գտնեք, բայց դուք միած ձեզ նայեք, դուք ինչ եք անում, էլի, այս մարդուն չեք ուզում, այն մեկին չեք ուզում, այն մեկին, դուք հիմա այսօր գնում եք մի ճանապարհով, դուք ասում եք ավել լավ է ոչ մեկ չլնի, բայց լնի, չգիտեմ, ռուսը լնի, մեր ղեկավարը օրինակ ռուսը լնի, ինչ-որ մի հոգի ուզում է, ասում է թող ամերիկանը լնի, այսինքն դուք ինձ վակում եք սարքել, ձեր համար ընկալելի մարդ չկա, ես նախորդ մի ուղիղ եթերում էլի ասացի, այո, ես շատ լավ հարաբերությունների մեջ եմ գտնվում, թե Արա Աբրամյանի, թե Գագիկ Ծառուկյանի, բայց դրանք անձնական բնույթի, անձնական, ոչ քաղաքական, ես ոչ մի կուսակցությունից չեմ, բայց դուք, ոնց որ արեցիք Ծառուկյանի հանդեպ հուլիսի 5-ի այդ հայտարարությունից հետո, սենց մամուլով, բանով, ամեն կոմով վրա տվեցիք այդ մարդու վրա, հիմա նույն բանը անում եք Արա Աբրամյանի վերաբերյալ, դա անընդունելի է, ու Արա Աբրամյանի հանդեպ անում են համ 17 կուսակցություններից որոշ ներկայացուցիչներ, որոնց ես անձամբ, երբ որ գամ Երևան, գիտեմ ովքեր են կառավարում, կուսակցության նախագաների վերաբերյալ չի, ներքևներից էլի, հա, բայց այդ ձեր տրուկերը պետք չանեք, որտեվ երբ որ դուք գնում եք ինչ-որ, չգիտեմ, մեկի տուն եք մտնում բան, մի հատ հիշեք, որ ձեր տունը ինչքան խոցելի է, ու եթե աստված չանի, ես էլի եմ ասում, ես արդարության կողմնակիցն եմ, դուք որ տենակ այդ մարդը այսօր նույնստեղ, նույն Ռուսաստանում, ինչքան
գործունեությունը անում ինչ մեզ ծավալի, ես որպես հայ առաջինը հաստատ չեմ թողնելու, որ ոչ մեկ որևիցե մեկը իրան խանգարի։ Ու այդ ձեր անիմաստ, չգիտեմ, ինչ որ բաներից եք ընկետուկ ձեր գործերին նայեք։ Ու հանգարց էլ եմ ասում։ Ես էլ ոչ մեկը այդ առումով, գիտեք էլի, ես ինչքան ինֆորմացիա գիտեմ։ Հանգարց այդ մարդու տուն տեղ ինչ որ չխառնեք իրար, որտեվ ես անձամբ ձեզ կպատժեմ ու կպատժեմ այդ ձեր իրականությունների վերաբերյալ, որ դուք թացը չորից տարբերեք։ Ես այդ առումներով ձեզ մի հատ շատ կարևոր բան եի դուրս գրել, մի ոպե տեսնեմ։ Հա, այդ պահը խնդրում եմ ընկալել լինի, ինձ շատ մարդիկ են նայում և շատ լավ տարածվում է, ես էլ եմ ասում, ժորդ, անցեք գործ անելուն, անցեք մեր պետությունը կայացնելու, որովհետև ինչն էի ասում, հիմա ես ընդհանուր էլի վերլուծում եմ իմ, գիտեք, ինչքան շրջապատ ունեմ մեծ եւ այլն, ես ավելի շատ Facebook-ով եմ, Facebook-ից դուրս եմ շփվում, քան ստե Facebook-ի ներսում։ Ուրեմն նայեք, մարդիկ կան, այսօր այդ որ ասացի, դուք ուզում եք ձեզ ռուսը իշխի, հա, դուք ուզում եք, չգիտեմ, ասում եք դե ռուսակ, մարդը ասում է ռուսական այդ փողի ռուբլի գոտի կանցնենք, թոշակները մեր Ռուսաստանի բանով կտան։ Ժոր, եթե տենց փողին եք նայում, եկեք հանձնվեք Ամերիկային, եկեք մեր պետությունով հանձնվենք Ամերիկային, որտեվ եթե դուք փողն եք նայում այս վիճակում էլ, դուք չեք ուզում ձեր պետականությունը պահեք, դուք ուզում եք փողը, ինչ որ տեղից մենակ ֆինանսավորվի, որ դուք էլի տունը նստեք, ես էլի եմ ասում, ձեր հնդկական սերիալները ու ձեր բամբաշչությունը երբևիցե չավարտվի, եթե այդ տարբերակով ձեզ ֆինանսն է հետաքրքրում։ Ես դրա համար արդեն ես նամեմ ձեզ թուրքն ու ադրբեջանցին, արդեն դարելա բան, գործի ինչ որ բան, տեսլական ապագայում դուք ադրբեջանցու ու թուրքի հետ նայում եք, որ դուք ինչ կարակ իրար հետ անեք, բայց դա անընդունելի է։ Եթե ես էլի եմ ասում, դուք ուզում եք երկիրը վաճառեք, ուրեմն վաճառեք ամենաաշխարհի հարուստ պետությանը, չգիտեմ, ման եկեք տեսեք որն է, գնացեք այնտեղ հանձնվեք, որովհետև եթե այսօր դուք դնում եք, որ պարտադիր, չգիտեմ, մեր երկրում ոչ մեկ չի կարում կառավարի, բոլորը սրիկա, ստոր, խաբեբա, կոռուպցիա ներեն, ուրեմն ձեզ պետքա ալ երկրի ներկայացուցիչ, դուք հայ որպես չունեք առաջնորդ, ձեր համար բոլորը վատն են, ով գործարարա թալանչիա, ով քաղաքականության մեջ է եղել, միանշանակ ինքը միշտ մի բան վրիպելա, բայց դուք ամենա այդ ձեր կարծիք հայտնողները, դուք եք ամենաուժեղը վրիպե, որտեվ եթե դուք 18 թվին չվրիպեիք, հա, այսքանը չլինի, բա դուք դե մեղավորություն չունեք, այսինքն էլի նախկիններն էին արել, որ 18 թվին Նիկոլ Փաշինյանը եկելա, Նիկոլ Փաշինյանի ամեն ինչը Նիկոլ Փաշինյանի շնորհիվ է, ու ամեն ինչը իր երեսից եղավ այս ամեն ինչը, որովհետև այդ մարդը ոչ մեկի հետ չկարացա ոչ մի հարաբերություն պահի, ոչ մի, չգիտեմ, ոչ մի բան չի կարում այդ մարդը անի, այդ մարդը անմեղսունակ է։ Հիմա պետք է որոշեք, ժողովուրդ, կամ գնում եք ինչ-որ մի երկրի ուղություն, հանձնվեք այնտեղ, ձեզ ինչ-որ մեկին բերեն այդ առաջնորդ դնեն ու վերջանա։ Այս վերջի երկու օրը, որ բան եք անում, ասում եք Երևան Սիթի ադրբեջանցին, հետո չէ, դե բնական է, հասկացանք, Պարսկաստանի, չգիտեմ, զինվորականներ են եղել, բայց ոչ մեկը թող չզարմանա, եթե հանգարց ադրբեջանցիները գան, ինչի ինչ եք անելու, որ ենթադրենք Երևան Սիթիում հիմա ադրբեջանցի գան, ով ինչ անելու, էլի, որ տենց ինչ-որ Facebook-ում աժոտաժ եք անել, այսինքն ձեր համար Կոմիտասի Երևանի Սիթին նորմալ չի, բայց Ղափանի, չգիտեմ, ինչ-որ մարկետը ձեր համար նորմալ է, կամ Գորիսի ինչ-որ բանը, ես այդ լոկացիան, որ դուք տենց խառնել եք իրար, Կոմիտաս, ինչի Կոմիտաս, Գորիսի, բա մինչև այդ ինչի շուխուր չէիք անում,
Բայց ինչի՞ մեկը չգնաց գորիսեցիքի հետ միասին տներ բանը այդ խանութներում, որ ադրբեջանցիք են մտնում ղափանի։ Բա գնայիք այդ մարկանց հետ տեր կայնեիք։ Ժորդ, բազմաթիվ պրոբլեմներա, ես ուղակի վերջնական մի հատ եզրահանգման եմ եկել։ Մենք ասելը շատ մեծ զանգվածի մասին է խոսքը, շատ նորմալ մարկանց, ովքեր կայացած են, ովքեր երիտասարդ են, ովքեր տարբեր երկրներում, անկախ որ իրանց հայրենիքը դա չի, ունեն մեծ-մեծ-մեծ նվաճումներ։ Այսօր նաև մենք արդեն հայ ունենք, հայ երիտասարդ տղա, ում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ բավականին լուրջ պաշտոն է առաջարկել և ամենայն հավանականությամբ նա կհամաձայնվի։ Ուզում եմ ասեմ, ամենտեղ գնահատում են, ուղեղով մարդուն գնահատում են, բայց եթե մարդը ուղեղ չունի, թող թույլ տա մնացածը մասնակցեն։ Իսկ քաղաքական առևտուրը, ես միանշանակ ձեզ խոստանում եմ, որ ամբողջ ռեսուրսներով, ամբողջ, չգիտեմ, ինչ ասես անելու ենք, մենք չենք թույլ տալու քաղաքական առևտրի, որովհետև սա դբրոշ չի, որ գիտես ինչ, այսօր մեկը գա, նույն Վազգեն Մանուկյանը, գա ու ասի, գիտեք ինչ, իմ մոտ էլ չստացվեց, ես 6 ամիս եղա, մի տարի եղա, ես էլ չկարացա, սա արդեն դառնալու է թաթերաբեմ, ու սրա միակ բանն է, ով գալիս է երկիրը վերցնելու, ինքը այո պետք է թուղթ ստորագրի ու ցույց տա իր անցած ուղին, ինքը ընդհանրապես ինչա կարացե անի, ինքը ընդհանրապես մի հոգու կարացելա բերի Հայաստանի Հանրապետություն, չգիտեմ, մի հատ հարց լուծելու համար, այդ մարդը ում հետ է շփվում, այդ մարդը եւ այլն, այդ այսօր այդ ամենաառաջի կարևորության հարցն է։ Եթե մենք էլի խաղալու ենք, սա ոնց որ դպրոցական վիճակ լինի, գալիս է, չի կարում, դե լավ, ես գնացի, մյուսը գալիս է, ես գնացի, հնից ինչ-որ մեկը ուզում է գա, ժողովուրդ, այն ժամանակ 10 տարի ժամանակ են ունեցել, կամ չգիտեմ, ով ինչ ունեցել է, անեիք, ոչ մեկ ձեզ չի խանգարի։ Հիմա էլ եմ ասում, Հայաստանի իշխանությունը պտիլնի կոալիցիոն, ոչ թե քաղաքական այս կուսակցությունների առումով, կոալիցիոն պետք է լինի անհատներով, ովքեր ինչ չեն կարացե անեն, բայց փաստով, այսինքն մարդը պետք է ցույց տա ինքը իր անցած ուղիում, ինչ արեց, ինչա արել, բայց եթե նույն մարդը 20 տարի Հայաստանում ապրելով ինքը ոչ մի բան չի կարացե անի, ու հիմա որոշել է, որ ինքը նոր է գալի, հա, չինելու իր մոտը չի ստացվելու, պետք է անհատ մարդկանց համախմբվել տարբեր երկրներից հայերին, պետք է բերել իրար այդ համախմբել մի հատ նոր տեխնոլոգիաներով, նոր հնարավորություններով, նոր ըմբռնումներով ու ընկալումներով, որտեղ մեր երկրում կարա լինի, չգիտեմ, երկրի վարչապետ, որը 2021 թվի պայմաններին տեղեկատվական, ինֆորմացիոն, չգիտեմ, նոր տեխնոլոգիաների, զինված ուժերի, չտիրապետի, իրան պետք չի մեղադրել, եթե չի տիրապետում, կարա նաև տարիքից լինի, նորմալ է դա, հասկանում եք, բայց այդ մարդիկ էլ պետք է հասկանան, իրենք ուր են գալի, իսկ այսօր, որ այդ մարկանց չգիտեմ, այսօր մենք վանում ենք, թեկուզ ցանկությունը լավ է, ցանկությունը ամեն մարդու մոտ է կարա լինի, բայց եթե մենք այսօր ասում ենք, չէ, գիտեք ինչ, այս մեկը չի կարա լինի, այն մեկը չի կարա, այն մեկի վրա էս է, այն մեկի այն պրոբլեմը, նույն, բա ով լինի, ով, բացառված է Ռուսաստանից ձեզ փեդով մարդ չեն տալու, հիմիկվանից ասում եմ, ձեզ Ռուսաստանից ոչ մեկ փեդով մարդ չի տալու, որ դուք ասեք, գլխավորը էս մեկը չէր, էս մեր հայը չէր, էս մեր հարևանը չէր, էս մեր բարեկամը չէր, ոչինչ, թող խալխը լինի, կոպիտ ասած, բայց մերոնցից մարդ չլինի, այդ տարբերակը չի լինելու, այդ հույսները կտրեք։ Իսկ Նիկոլ Փաշինյանին մնացել են շատ հաշված օրեր, բայց Նիկոլ Փաշինյանը գնալույա, ոչ թե ինչ-որ մեկի կամքով կամ ինչ-որ մի քանի կուսակցություններով իրան ճնշել եք, ինքն է տենց վախից գնացել է, չէ, որովհետև Նիկոլ Փաշինյան ունի լուրջ պրոբլեմներ, ու Հայաստանը ունի միլիարդավոր վարկային պարտականություններ, որոնց մասին դեռ ոչ մեկ չի հայտնում, այդ թվում նաև Ռուսաստանին,
պատերազմի ընթացքում շատ ինչքան վարկա վերցրվել ներքին կարգով, դեր թղթերը ստորագրած չի եւ այլն եւ այլն։ Ես նաեւ բժշկական առումով երկու բան ասեմ, որտեվ Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ բժիշկներ կան, ովքեր այդ պատերազմի ընթացքում գտնվել են Արցախում, Ստեփանակերտում, բազմաթիվ վիրահատություններ եւ այլն։ Շատ պրոբլեմներ նաեւ եղել է բժշկականով։ Ես չեմ մասնագիտականա, շատ շուտով իրանք մամուլի ասուլիս կտան քննարկումներ, փաստերով կասեն, ով ինչ է արել, որ սարքավորումը, քանի օր, քանի միգուցե ամիս Հայաստան համահայկական հիմնադրամը ուղակի չի բերել ռազմական բժշկական օբյեկտ, հիվանդանոցներ եւ այլն եւ այլն։ Բայց այդ սարքավորումները եղել են Հայաստանում, ուղակի մարդիկ չեն հասկացել, դա ինչ սարքավորում է ու որտեղ պիտի տանեն դնեն։ Եվ ամենակարևորը, մեր զինվորներին, ովքեր մասնակցել են, մեր կամավորներին, ովքեր ունեն պրոտեզավորման խնդիրներ, նրանք ևս շատ կարևոր պետական առումով բաց թողումներ կա, որովհետև ամենալավագույն պրոտեզը, ով ուզում է, չգիտեմ, բժշկորեն ասի, 5-6 տարի է դա կիրառվում, 5-6 տարի հետո այդ պրոտեզը չի աշխատելու։ Պետությունը պետք է հստակ երաշխիք տա, որ քանի որ բոլորը մենք հասկանում ենք գրեթե 95%-ը 20 տարեկան մինչև 30 տարեկան այդ չեմնա, այդ մարդիկ յուրաքանչյուր 5-6 տարին մեկ այդ պրոտեզները պետք է փոխվի, որտեղ այդ պրոտեզը ժամանակ ունի, հա, այդ պրոտեզը կարա նաև ջարդվի։ Այ բոլոր այդ երաշխիքները պետք է տա պետությունը ու կառավարությունը, ու թղթով պետք է տա, որտեղ այսօր կարան տան շատ անվորակ պրոտեզավորում անեն, հետո հանձնեն իշխանությունը, մեկին ասեն, դե մենք բոլորի հարցերը լուծեցինք։ Չէ, ուզում եմ հստակ ասեմ, դա ցանկացած բժիշկ, ով որ այդ ոլորտը տիրապետում է, կհաստատի, որ ամենալավ պրոտեզները միջազգային համաշխարհային ընդամենը, այսպես ասած, օգտագործվում են, կիրառվում են 5-6 տարի։ Ես շատ շուտով կլինեմ Հայաստանում, ես Ամերիկայի Միացյալ Նահանգներ չեմ եկել հանգստանալու, ես եկել եմ գործնական հանդիպումների, և շատ շուտով կլինեմ Հայաստանում, և շատ նորություններ կունենանք նորից քննարկելու և իրար հետ բան։ Եվ վերջում մի հատ էլ մեջբերում անեմ, վերջի օրերին ինչ-որ քաղաքի տարբեր հատվածներում այդ կրակոցներ անողները, այդ կրակողները, ես կխնդրեմ ազգային անվտանգության ծառայությանը վերծանել կրակողների հեռախոսի համարները, ու մի հատ նայեք օրվա մեջ այդ մարդիկ մեծամասնությունը ում հեռախոսների հետ են, որ հեռախոսների հետ են խոսում, որ հեռախոսը համարների, ու ձեզ շատ հետաքրքիր համարներ կգա, որ հասկանաք, որ որտեղից այդ մարդկանց դուխը գալի, այդ ով է իրանց հովանավորում, որ իրանք կարում են այսօրվա օրով քաղաքի կենտրոնում կրակեն, ու այդ մարդիկ թող լավ իմանան, կոնկրետ ես իմ անունից եմ ասում, որ այդ ձեր տենց, որ հլը մնացել եք այդ թզբեխի տակ, հա, այդ ճանապարով գնում եք, էլի, մի մոռացեք, որ պետք է եղե, դուք ընտրությունների ժամանակ ցուցակներով մանեք եկել, ցուցակներով, ու Հայաստանում այսօր այն վիճակը չի, որ ինչ-որ մեկը գողական խաղա, ինչ-որ չգիտեմ տենց բաներ եք անում, մի հատ խելքները տիրող գլուխները թավաքեք, ու ձեզ հանգարց չթվա, որ ինչ-որ մեկը ներկայիս կառավարության ձեզ կարա տենց թևեր տա, որ դուք մտածեք, որ կարաք մի օր պատգամավորի կանչեք, ճնշեք, նույն ԿՊԱ-ական, մյուս օրը նրան, այն մյուս օրը նրան, դուք միշտ հիշեք մի բան, որ դուք երկրից դուս կարաք ունենաք շատ լուրջ պրոբլեմներ, որտեղ ձեզ, դա ես եմ ասում, ոչ մեկ չի փրկի, ոչ մեկ, որտեղ ընդեղ չկան ձեզ դուխ տվող այդ կոնտինգենտ, էլի, որ չի հասկանում դա ինչ է, էլի, ու ես էլ եմ ասում, քանի որ Հայաստանում օրենքի և հավասարության վիճակա,
Ուրեմն ազգային անվտանգությանը ես կոչ եմ անում վերջի դեպքերով վերցանեք բոլորի հեռախոսի համարներ ու դուք կտեսնեք որ 90%-ը ով ում հետ է խոսած է առավոտից մինչև գիշեր այդ միտը վրիպակ աղե այդ դուխտվողները երևի հիմա մտածում են ոնց այդ մարդկանց փրկեն որտեվ իրանք ամենօրյա դուխի տակ են էլի բայց շատ քիչ է մնաց է ու ես մի հատ էլ բան ասեմ այնտեղ Էլի եմ ասում, այդ քաղաքական առևտուրը, մենակ մի մտածեք այդ կուսակցությունը, էլի, այնտեղ անհատներ կա, չի գիտեմ, ինչ որ woman մեկը հայտարարություն անում, ես սատարելու եմ Նիկոլ Փաշինյանով, կանգնելու եմ քող, ինչի թմրամոլ տղուտ են խոսք տվել, որ պիտի դուս անեն, չիննելու տենց բաներ, այդ ամեն ինչը մի ամիս է տևելու, բայց ով որ էս պահին ընկավ այդ առուծախի մեջ, մեկը թմրամոլ տղունը գաղութից ուզում հանի, հա ինչ որ բան անում դու ախր մի հատ դուք ձեզ նայեք դուք վաբշե կարող ես դուք ձեր համար 2000 թիվն ալ դուք ինչ ռեսուրս ունեք որ մի հատ էլ քաղաքական դաժե առևտուրի մեջ եք մտնում ձեր դիմացի հարևանները ձեզ չգիտեմ ձեն չեն տա չգիտեմ վաբշե ձեր մոտ ինչա մեկ-մեկ ձեզ թվում է ինչ որ հին թվերնա ինչ որ դուք էլ հենց այդ ձի վրա եք վաղուց ընկել եք ներքև այն ժամանակ էլ եք ընկած եղե ու ես նաև իմ աշխատանքի բնույթով շատ-շատերը գիտեն, որ ես ում մասին ուզեմ, ինչքան ինֆորմացիա ուզեմ, ես ունեմ։ Ու ամոթա, ու ես էլ եմ ասում, ես արդեն այն պահն է եկել, որ ես ամեն օրյա անձնական ուշադրության կենտրոնում եմ պահելու տարբեր բևեռները, ով ինչա անում։ Բայց էլ եմ ասում, տղություն ունեցեք, որտեվ արդյունքում այդ բաներնա հասկացանք որտեղից է գալի, ընդհանրապես ոչ մեկի տուն մի մտեք, ոչ մեկի, ես էլ եմ ասում, դուք իրավունք չունեք, քաղաքական հայացքներ ունեք, Արա Աբրամյանը կլնի, Գագիկ Ծառուկյանը կլնի, քաղաքական առումներով իրանց հետ ընկեք դեբատների մեջ, հրավիրեք, ասեք եկեք մի հատ այս հարցը քննարկենք, տենանք ճիշտ է, թե չէ, բայց եթե ձեր հիմար ձևի, ֆեյքերով, ինչ որ ապուշ ձևի, ինչ որ նյութեր եք տանում, կպցնում եք իրար, ինչ որ անիմաստ, ինչ որ այդ թուրք, Ծառուկյանի հետ է կապված այդ Թուրքիայի ինչ որ ծաղկաձոր, դուք հիմարության գագաթնակետ եք, դուք բավարար չէ այդ վիդեոն, մի հատ ամիս ամսաթվով տեսել եք, որ թվինա ընդհանրապես այդ վիդեոն, այդ որ ձայնագրությունա բանա, ես ընդհանրապես տեղյակ չեմ, բայց Հայաստան կարան նաև Թուրքիայի մասնագետներ մտնեն, կարան, չգիտեմ, ճոպանուղին ուղեն, կարան գնան մի հատ ինչ-որ մի տեղ, ուրիշ անձնագրով, պարտադիր չի, իսկ ինչի որ դուք հայերով գնում եք Թուրքիա շոր բերելու, ձեզ կարելի է, թե, բայց դուք ոնց եք մտնում Թուրքիա, այսինքն ընդեղել ձեզ Թուրքիայի մեծահարուստ ինչ-որ գործարար մարդիկ են, հա, տենց ընդունում ճանապարհում, դա ինչ-որ անիմաստ, էդ էլ չեմ հասկանում ինչա, մի մտեք ոչ մի թեմա, քաղաքական առումով կարակ ինչ որ հակադարձեք փաստերով ինչ որ ձեր ապացուցեք որ SSS մարդիկ սխալ են ուրեմն հրավիրեք բացահայտ եթե ձեր ուղեղը այդքան աշխատում է հրավիրեք այդ մարդկանց թող ձեր այդ նստեն տեսնեն ոնց է որը որից հետո բայց այս թատրոնին վերջ տվեք որտեվ էլ եմ ասում մնացել են հաշված օրեր ու Հայաստանը հավատացեք որ վաղ առավոտներ Նիկոլ Փաշինյանը գնա, հավատացեք, որ Հայաստանը ունենալու է բազմաթիվ պրոբլեմներ, ամենաառաջնայինը, ֆինանսական, կառավարման և այլ խնդիրներ, լավ եղեք, մի որոշ ժամանակ հետո ես կլինեմ Հայաստանում, մենք ինտենսիվ, մենք արդեն որոշակի թիմ ենք ձևավորել, որ մենք պահելու ենք օբյեկտիվ կոնկրետ իրավիճակը ու ես հավաստիացնում եմ ով խապեց հանգարց ես իմ անունից եմ ասում ես այդ մարդուն կապացուցեմ որ ինքը խապում է փաստով որտեվ եւս մի անգամ եթե ժողովրդին խապեք ուրեմն այս անգամ Հայաստանը կկործանվի իսկ ես լինելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես ձեզ ասեմ, ստեղ ինչ-որ երկնքից ոսկիներ ոչ մեկին չեն բաժանում, ստեղ բոլորը աշխատում են, հետ որ նա ամեկ ինչ-որ չգիտեմ Ամերիկայի վիզա, Ամերիկա,
սովորական երկիր է, տենց ինչ որ առանձնապես բաներ չկա, բայց ով էլ ստեղ կա, ստել պտի աշխատի։ Իսկ եթե չեք ուզում այդ վերջի, չգիտեմ, 2-ը քանի միլիոն մարդը եւս ճանապարհներ մանգա իր հետագա ապրուստի միջոցը հայթայթելու տարբեր երկրներում, ուրեմն ժամանակն է խելքի գալու։ Եթե խելքի չեք ուզում գաք, ուրեմն մենք ձեզ անենց կանենք, որ դուք խելքի կգաք։ Ու ես սա խոսում եմ նրա համար, որովհետև ես ինքս ինձ եմ գնահատում։ Ես ոչ մի ճամբարիշ չեմ, ես ոչ մեկի, չգիտեմ, ոչ մեկից կախվածության մեջ չեմ, բայց ես արդարության կողմ եմ։ Մենք այլևս իրավունք չունենք սխալվելու։ Սա դպրոց չի, որ 6 ամիսը մեկը գա, ասի կներեք, ես իմ մոտ էլ չստացվեց, ես գնացի։ Վերջ, պետքա թուղթ գրիչով ստորագրի, պատասխանատվություն վերցնի ու անցնի իր գործերին։ Ինքնա ղեկավարը, ուրեմն ինքն էլ պետք է պատասխան տա իր բոլոր նախարարների, չգիտեմ, ում վերաբերյալ ինչ գործունեություն կատարում է այդ մարդկանց։ Մնացածը պաշտպանության նախարարությունից ընդհանրապես չեմ ուզում խոսամ, որտեղ որ հավատացեք 2 ժամը չի բավարարի, որ ես պաշտպանության նախարարությունից խոսամ, բայց պաշտպանության նախարարությունը պետքա հիմնովին ԿՊՊ-ի պահակից, անցակետի հսկիչից բոլորին փոխել, որտեղ այդտեղ լրիվ ուրիշ իրավիճակը, հասկանում եք, այդտեղ չենք կարա ոչ մի բան անենք, մինչև հիմնովին չփոխվեն։ Այսքանը լավ եղեք, մինչ նոր հանդիպում, շնորհակալ եմ։